Բարձրացես։ Առաջինը եթերում դուք դիտում եք հարցազրույցի հերթական թողարկումը։ Նախկին արտգործ նախարար Բարգավաճ Հայաստան կուսակցության անդամ Վարդան Օսկանյանի քրեական գործի շուրջ քաղաքական կրքերը կարծես թե հանդարտվել են։ Հենց այստեղից էլ առաջանում է սպասումը, թե ինչ փուլում է գտնվում նախաքննությունը եւ առասարակ ինչ հանգուցալուծում է սպասում այս գործին։ Այսօր մենք կլսենք ազգային անվտանգության ծառայության քնչական վարչության պետի տեղակալ Վարդան Օսկանյանի գործով քնչական խմբի ղեկավար Միքայել Համբարձումյանին, բարև ձեզ։ Բարև ձեզ, Համբարձումյան։ Այսպիսով, ում վարույթում է գտնվում այս քրեական գործը։ Դատախազության թե ազգային անվտանգության ծառայության։ Ուրեմն քրեական գործը հարուցվել եւ գտնվում է ազգային անվտանգության ծառայության քնչական վարչության վարույթում։ Իսկ քրեական գործի նկատմամբ դատավարական ղեկավարում է իրականացվում Հայաստանի Հանրապետության գլխավոր դատախազության կողմից։ Իսկ ինչն է հիմք տվել ազգային անվտանգության ծառայությանը զբաղվել Սիվիլիտաս հիմնադրամով։ Ազգային անվտանգության ծառայությունում տեղեկություններ են ստացվել այն մասին, որ դեռևս 2010 թվականի հոկտեմբեր-դեկտեմբեր ամիսների ընթացքում Հայաստանի Հանրապետությունում գրանցված Hansmann Building Products ՍՊԱ ընկերության 100% բաժնամասը ընկերության սեփականատեր Ամերիկայի Միացյալ Նահանգների քաղաքացի բարերար Ջոն Հանսմանի ցանկությամբ վաճառվել է գնորդ Հայաստանի Հանրապետության քաղաքացի Սամվել Բեգլարյանին եւ վաճառքի գործարքից առաջացած 2.100.000 ամերիկյան դոլարը սեփականատեր Ջոն Հանսմանի ցանկությամբ նախատեսվել է ուղղել բացառապես բարեգործական նպատակների համար։ Իսկ մնացած շուրջ 1.457.000 ամերիկյան դոլարը մնացել է նույն հիմնադրամի հոգաբարձությունների խորհրդի նախագահ եւ հիմնադիր Վարդան Օսկանյանի եւ նույն հիմնադրամի հոգաբարձությունների խորհրդի անդամ Տիգրան Կարապետյանի անձնական հաշվեհամարների վրա։ Եվ այդ գումարների մի մասը օգտագործվել է նրանց կողմից անձնական նպատակներով։ Ահա այս փաստերի հիման վրա ազգային անվտանգության ծառայության օպերատիվ ստորաբաժանումների կողմից նախապատրաստվել են նյութեր հապշտակության եւ փողերի լվացման հատկանիշներով, այնուհետեւ այդ նյութերը փոխանցվել են քնչական վարչության վարույթ, քնչական վարչությունում հարուցվել է դեպքի արդիվ քրեական գործ, որի նախաքննությունը շարունակվում է։ Ուր է հասել նախաքննությունը, պարոն Համբարձումյան։ Քրեական գործով կատարվում է ակտիվ նախաքննություն։ Հատկապես քրեական գործի նախաքննությունը ակտիվացավ այն բանից հետո, երբ մեզ հաջողվեց ստանալ Վարդան Օսկանյանի բանկային շարժի վերաբերյալ բանկային գաղտնիք կազմող տեղեկությունները։ Այս պայմաններում կատարվում են հարցաքննություններ, ուսումնասիրվում է բանկային շարժը, պլանավորվում եւ իրականացվում են դրանից բխող քնչական եւ դատավարական գործողություններ։ Պարոն Համբարձումյան, հայտնի է, որ Վարդան Օսկանյանի նկատմամբ մեղադրանք է առաջադրվել 186.000 դոլարը ծախսելու համար։ Այդպես է։ Այո։ Ինչ է արել Օսկանյանը այդ գումարը։ 186.000 ամերիկյան դոլարը ինչպես է ձևավորվել եւ ինչու է կոնկրետ այդ գումարի չափով մեղադրանք առաջադրվել նրան։ Ես նշեցի, որ գնորդ Տիգրան Կարապետյանի կողմից, գնորդ Սամվել Բեգլարյանի կողմից Տիգրան Կարապետյանին փոխանցվել է 1.457.000 ամերիկյան դոլար, որը համարժեք է 530 միլիոն Հայաստանի Հանրապետության դրամին։ Տիգրան Կարապետյանը գումարը ստանալուց հետո Վարդան Օսկանյանի բանավոր թույլտվությամբ գումարից 30.000 ամերիկյան դոլարը պահել է իրեն, առաջ ընկնելով նշեմ, որ այդ գումարը Տիգրան Կարապետյանը օգտագործել է անձնական նպատակներով, մասնավորապես գումարը ավելացնելով իր անձնական միջոցների վրա, այդ գումարով գնել է բնակարան իր ընտանիքի համար։ Իսկ մնացած 1.427.000 դոլարը Տիգրան Կարապետյանը փոխանցել է հունվարի 13-ին 2011 թվականի Վարդան Օսկանյանի անձնական հաշվեհամարի վրա։ Ստացված գումարից Վարդան Օսկանյանը 227.000 ամերիկյան դոլարը, որը իր մեջ ներառում է նաև մեղադրանքում նշված մեղսագրվող 186.000 ամերիկյան դոլարը, ծախսել է անձնական կարիքների համար 2011 թվականի հունվար ապրիլ ամիսների ընթացքում 40.000 ամերիկյան դոլարը այս գումարներից Վարդան Օսկանյանը անձնական հաշվից փոխանցում կատարելով Սիվիլիտաս հիմնադրամի տնօրեն Սալֆի Ղազարյանի անձնական հաշվին որպես պարտք տրամադրել է նրան։ Նշեմ, որ այս գումարը Սալֆի Ղազարյանը հիմնադրամին վերադարձրել է շուրջ 1.5 տարի հետո, երբ արդեն քրեական գործ էր քննվում եւ նախաքննության փորձում էինք պարզել գումարների շարժը, տնօրինման եղանակներն ու հանգամանքները։ Մնացած 186.000 ամերիկյան դոլարը Վարդան Օսկանյանի կողմից տնօրինվել է հետևյալ կերպ. 25.000 ամերիկյան դոլար փոխանցվել է Վարդան Օսկանյանի կողմից նրա իսկ քարտային մեկ այլ հաշվին, որը բացված է եղել որպես վարկային գծ, վարկային գծի մարման նպատակով, քանի որ
գումարի փոխանցման պայից վարկային գծի միջոցները արդեն իսկ օգտագործված են եղել։ Մասնավորապես 25000 դոլար փոխանցվել է նշված վարկային գծին մարման նպատակով, որից մինչ այդ նույնչափի գումար կանխիկացված է եղել Վարդան Օսկանյանի որդու Արա Օսկանյանի կողմից։ Հաջորդ փոխանցումը ևս կատարվել է նույն եղանակով, ուղղվել է վարկային գծի մարմանը 15000 դոլարի չափով, որը ևս ստացվել է Արա Օսկանյանի կողմից մինչև այդ 5000, 10000, 10000 ամերիկյան դոլար, այսինքն 25000 ընդհանուր դոլար Վարդան Օսկանյանի կողմից կանխիկացվել է, կանխիկ երկ է կատարվել։ 121000 դոլար փոխանցվել է Վարդան Օսկանյանի մեկ այլ քարտի վրա։ Քարտի փոխանցելուց անմիջապես հետո այդ քարտից Վարդան Օսկանյանը 52000 ամերիկյան դոլար կանխիկ ելք է արել, մնացած 60000 դոլար, շուրջ 60000 դոլարը դոլարով մարվել են նորից օվերդրայֆտի գումարը, որից մինչ այդ գումարները կանխիկացվել են Վարդան Օսկանյանի եւ Արա Օսկանյանի կողմից։ Նշեմ նաեւ, որ նույն օվերդրայֆտի գումարներից փոխանցումներ են կատարվել 37000 ԱՄՆ դոլարի չափով բրիտանական քեմիկալ ընկերությանը որպես պարտքի տրամադրում։ Ահա այս գումարներից է ձևավորվում Վարդան Օսկանյանի մեղադրանքում նշված 186000 դոլարը։ Պարոն Համբարձումյան, որտեղ է երևում, որ Վարդան Օսկանյանի քայլերը որակվում են որպես փողերի լվացում։ Վերնշված բանկային շարժի ուսումնասիրությունը, իսկ դրանք Վարդան Օսկանյանի գործողությունների հետևանքով տեղի ունեցած երևույթ է, թույլ են տալիս մեզ ասելու, որ Վարդան Օսկանյանի կողմից նշված գումարները յուրացվել են, իսկ յուրացված գումարներն էլ օրինականացվել են։ Մասնավորապես, մենք տեսնում ենք, որ Վարդան Օսկանյանը յուրացրել է իրեն վստահված սեփականատիրոջ կողմից իրեն վստահված գումարը, որը նրան տրվել է կոնկրետ լիազորությունների շրջանակներում, իսկ այդ լիազորությունները նրա եղել են գույքը պահպանելը, հաշվի առնելով Ջոն Հանսմանի նամակը, կամ գույքը առաքելը Սիվիլիտաս հիմնադրամին։ Ահա այս լիազորություններից օգտվելով է, որ Վարդան Օսկանյանը գումարները հիմնադրամի հաշվի կշիռ չի մուտքագրել եւ գումարները յուրացրել է։ Այստեղ պետք է կարևորել այն հանգամանքը, որ Վարդան Օսկանյանը, ինչպես մենք տեսնում ենք վերնշված բանկային շարժի ուսումնասիրությունից, գումարները ուղղակիորեն չի կանխիկացրել եւ ծախսել կամ տնօրինել այլ նպատակներով։ Վարդան Օսկանյանը գերադասել է գումարները ուղղել օվերդրաֆտների, այսինքն վարկային գծերի մարմանը, գերադասել է տեղափոխել այլ քարտային հաշիվների վրա եւ նոր դրանից հետո կանխիկացնել ու ծախսել։ Սա ի՞նչ է նշանակում։ Սա նշանակում է, որ Վարդան Օսկանյանը ունեցել է գումարների ծակումը, տնօրինման եղանակը խեղաթուրելու եւ թաքցնելու նպատակ։ Այս գործողություններն են, որ մեզ հիմք են տալի որակելու Վարդան Օսկանյանի գործողությունները որպես փողերի լվացում։ Ինքը ցուցմունք տվել է Վարդան Օսկանյանը արդեն եւ տվել է պարզաբանումներ ձեր ասածին։ Վարդան Օսկանյանը հրաժարվում է ցուցմունքներ տալուց։ Դա Վարդան Օսկանյանի իրավունքն է, անառարկելի իրավունքն է, եւ Վարդան Օսկանյանը եւ որևէ կերպ ի վնաս Վարդան Օսկանյանի չի կարող մեկնաբանվել ինչպես մեր կողմից, այնպես էլ հետագայում դատաքննության ընթացքում։ Սակայն դրա հետ միասին ես ուզում եմ տեղեկացնել, որ Վարդան Օսկանյանը առաջին անգամ հրավիրվելով ազգային անվտանգության ծառայության քննչական վարչություն տվել է մանրամասն ցուցմունքներ։ Վարդան Օսկանյանը ցուցմունքներ տալով ընդունել է, որ գումարների մի մասը հանցմանների կողմից նվիրաբերած գումարների մի մասը իր կողմից ծախսվել են արդեն, սակայն նա պնդել է, որ այդ գումարները ուղվել են Սիվիլիտաս հիմնադրամին եւ մուտք են եղել այդ հիմնադրամ։ Ընդ որում, Վարդան Օսկանյանը պատրաստակամություն է հայտնել ներկայացնել իր բանկային շարժը եւ հիմնավորել իր ասածը, որ գումարները մուտք են եղել հիմնադրամ։ Սակայն հետագա քայլերը ցույց տվեցին, որ Վարդան Օսկանյանը շարժը չներկայացրեց մեզ եւ ավելին, հրաժարվելով ցուցմունքներ տալուց, սկսեց քաղաքականացնել ամբողջ քերական գործի ընթացքը, դիտարկել ու գնահատել իր անձի մասնակցությունը քերական գործին որպես իր դեմ ուղղված քաղաքական հետապնդում։ Ես բնականաբար որպես վարույթն իրականացնող քննիչ փորձում ես վերլուծել ու հասկանալ այն պատճառը, թե ինչ է դրդեց Վարդան Օսկանյանին չտալ ցուցմունքներ։ Գիտեք, ես կարծում եմ, որ առաջին իսկ հարցակնությունից հետո Վարդան Օսկանյանը ինքը ուսումնասիրելով իր բանկային շարժը ականատես էր եղել, որ շուրջ 220000 դոլար արդեն իսկ ծախսված լինելով ուղղակիորեն մուտք չեն եղել հիմնադրամ, եւ շարժը մեզ ներկայացնելու դեպքում դա ընդամենը կհաստատվեր, եւ նա չէր կարողանալու համոզել կամ հաստատել այն իր ասածը, որ գումարները մուտք են եղել Սիվիլիտաս հիմնադրամ։ Այսօր
Վարդան Օսկանյանը մարդ, որ երկար տարիներ զբաղեցրել է Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարարի պաշտոնը, մարդ, որ զբաղվում է ակտիվ քաղաքականությամբ եւ այսօր ունի գործող հիմնադրամ, որը եվրոպական արժեքների դավանանք է քարոզում բոլորին, այսօր չի պատասխանում այն պարզ հարցերին, այն պարզ հարցադրումներին, որոնք վերաբերվում են բարեգործության համար նախատեսված գումարները տնօրինելուն։ Անկեղծորեն, դա իմ համար անհասկանալի է։ Ես, գիտեք, չեմ պատկերացնում մի եվրոպական երկիր, որտեղ նման կարգավիճակում գտնվող անձին նման հարցեր ուղղելը եւ պատասխաններ չստանալը դրական գնահատականների արժանանա։ Այսինքն ես կարծում եմ, որ հասարակությունը ինքը չի հանդուրժի, որ նման հարցերը մնան անպատասխան, եւ ամեն ինչ կարվի, որպեսզի նախաքնությունը բնականոն հունով ընթանա եւ ի վիճակի լինի տալ արկա բոլոր հարցերի պատասխանները։ Ամեն դեպքում ես այսօր մենք տեսնում ենք, որ ոչ միայն հրաժարվում են ցուցմունքներ տալուց նույն Վարդան Օսկանյանը, այլև ամեն ինչ անում են, որպեսզի նախաքնության ընթացքում ձեռք բերված փաստերն ու ապացույցները շեղվեն, խեղաթուրվեն։ Մասնավորապես ես մի փաստի վրա եմ ուզում ձեր ուշադրությունը հրավիրել։ Նախաքնության ընթացքում մենք հարցակննել էինք Սիվիլիտաս հիմնադրամի հոգաբարձուների, խորհրդի անդամներին եւ նախագահին Վարդան Օսկանյանը մարտի 5-ի դրությամբ դադարել է դուրս եկել Սիվիլիտաս հիմնադրամի կազմից, եւ շեղվելով մի փոքր նշեմ, որ նույնիսկ դուրս գալուց հետո էլ Վարդան Օսկանյանը հանցմանների կոմիտեի նվիրաբերված գումարը չի փոխանցել հիմնադրամին եւ շարունակել է պահել իր մոտ, միջև այն պահը, երբ արդեն քրական գործը հարուցված էր եւ մենք սկսել էինք հետեւել եւ պարզել գումարների տնօրինման հանգամանքները։ Հարցակննեցինք մենք Սիվիլիտաս հիմնադրամի հոգաբարձուների խորհրդի ներկայիս նախագահ Վահան Խաչատրյանին եւ հոգաբարձուների խորհրդի անդամ Կարինե Հարությունյանին, ինչպես նաեւ Վահե Աղաբեկյանցին։ Ուրեմն նախաքնության սկզբնական փուլում, երբ այդ անձինք հարցակնվեցին, բնականաբար չկարևորելով իրավիճակը կամ չընկալելով հանգամանքները, պարզ ցուցմունքներ տվեցին, ընդ որում փաստաբանների ներկայությամբ, որ իրենք լիարժեք տեղեկացված են Սիվիլիտաս հիմնադրամի գործունեությունից, սակայն չգիտեն, որ շուրջ 1.427.000 ԱՄՆ դոլարը հանցմանների կոմից նվիրաբերված պահվում է Վարդան Օսկանյանի մոտ, եւ այդքան գումար կա նվիրաբերված հիմնադրամին։ Այնուհետև, երբ արդեն նախաքնությունը բնականաբար իր ընթացքով բնականոն հունով ընթանում էր ու միջնորդագիր էր ներկայացվել ազգային ժողով, իհարկե եկավ նրանց իսկ անունից հրապարակված հայտարարություններ, թե իբր իրենք տեղեկացված են եղել Վարդան Օսկանյանի կողմից, որ այդքան գումարը պահվում է վերջինիս մոտ։ Հրավիրեցինք լրացուցիչ հարցակնության պարզելու համար, թե ինչով է պայմանավորված նման հակասությունը ցուցմունքների եւ հայտարարությունների միջև։ Այսինքն մի անգամ տեղյակ են եղել, հաջորդ անգամ իհարկե, ընդ որում ես կրկնում եմ նորից, որ այդ մարդիկ եղել են փաստաբանների հետ միասին, այդ մարդիկ պատահական մարդիկ չեն, բանի մած, զարգացած, լրիվությամբ տիրապետել են Սիվիլիտաս հիմնադրամի շարժին, նրանք հոգաբարձուների խորհրդի մեկը նախագահ է, մյուսը անդամներ են, եւ բնականաբար, այսինքն պատահական մարդիկ չեն, այսպես ասած։ Հարցակնությունների ընթացքում միակ պատճառաբանությունը նա էր այս հակասության, որ մենք քնիչի հարցադրումները ճիշտ չենք հասկացել։ Սակայն երբ քնիչի հարցադրումը կարդում ես եւ նրանց ցուցմունքը ակնհայտորեն հասկանում ես, որ սա մի նպատակ է հետապնդում, որ քրեական գործը իր տրամաբանական ավարտը չունենա, մենք չկարողանանք պարզել իրականությունը, չկարողանանք զատել ճիշտը սխալից։ Երբ ուսումնասիրում եք Սիվիլիտաս հիմնադրամի գործունեությունը, վստահ եմ հանդիպած կլինեք էլի ֆինանսական մուտքերի հիմնադրամ, այսպիսի խոշոր գումարներ, ինչպիսին հանցմանի նվիրաբերածն է, եղել են էլի։ Ուրեմն ես ձեզ ասեմ, որ Սիվիլիտաս հիմնադրամի վերաբերյալ, իհարկե մենք նրա գործունեությունը ուսումնասիրել ենք, հիմնադրամը գործում է 2008 թվականից, հիմնադրամի գործունեությունը կանոնակարգվում է իր կանոնադրությամբ, այսինքն հիմնադրամը ստանում է գումարներ, որոնք ուղղվում են կանոնադրական նպատակների իրականացմանը։ Հանցմանների կողմից նվիրաբերված այս շուրջ 2.100.000 ԱՄՆ դոլարը ամենախոշոր գումարն է եղել, եւ նման գումարներ հիմնադրամի կողմից չեն դիտասի պատմության։ Իհարկե, այո։ Հիմնադրամը, սակայն այլ աղբյուրներից, կայուն
մուտքեր են եղել, մասնավորապես հիմնադրամին գումարներ են տվել, ֆինանսավորվել է Նորվեգիայի, Նիդերլանդների կառավարությունների կողմից, Գերմանիայի ԱՄՆ-ի Լեհաստանի դեսպանատների կողմից, ԱՄՆ-ի գերմանական Marshall-ի ֆոնդն է ֆինանսավորել, Շվեյցարիայի Միացյալ Թագավորության զարգացման, Շվեյցարիայի եւ Միացյալ Թագավորության զարգացման գործակալությունները, ինչպես նաեւ այլ կազմակերպություններ եւ ֆոնդեր, որոնց գումարներ են հատկացրել Civitas հիմնադրամին։ Նշեմ, որ գործող օրենսդրությունը հիմնադրամին թույլ է տալիս այս հանգանակությունները ընդունել եւ ուղղել իր կանոնադրական նպատակների իրականացմանը։ Որևէ խնդիր այս առումով չկա։ Ուղղակի ուշադրության է արժանի այն փաստը, որ Հայաստանի Հանրապետությունում գործող որևէ այլ հիմնադրամ բարեգործական ուղղվածության կամ այլ ուղղվածության նույն աղբյուրներից, նույն չափով գումարներ երբևիցե չի ստացել։ Սրա բացատրությունը կարող է, կարծում եմ, կարող է տալ միայն Վարդան Օսկանյանը։ Պարոն Վարդումյան, մի հանգամանք եւս։ Հրապարակումներ եղան մամուլում, որ ընկերության վարժնե մասը սկզբում վաճառվել է 1000 դրամով։ Այդպես է։ Այո, դա այդպես է։ Այնուհետև վերավաճառվել շուրջ 1.5 միլիոն միացյալ նահանգների դոլարով։ Կբացատրեք այստեղ ինչ է տեղի ունեցել եւ ինչ է դա նշանակում այսքան։ Չնայած այն հանգամանքին, որ բանակցությունները վարվել են վաճառող կողմի, ամերիկյան կողմի եւ գնոր Սամվել Բեգլերյանի միջև, այնուամենայնիվ ձևակերպումը չի ստացել ուղակի կարգով, այսինքն միջնորդավորված գործարք է ձևակերպել մասնավորապես։ Ըստ պայմանագրային ձևակերպումների 2010 թվականին Հանսման Building Products ընկերության 100% բաժնեմասը ընդամենը խորհրդանշական 1000 դրամով, ես նշեմ, որ բաժնեմասի կանոնադրական կապիտալը այս ընկերության կազմել է 1 միլիարդ 150 միլիոն դրամ գումար։ Ընկերությունը տիրապետել է պանելների արտադրության համար նախատեսված գործարանի տարածքի, բնականաբար իր սարքավորումներով, եւ ունեցել է ես ինչպես նշեցի, 1 միլիարդ 150 միլիոն կանոնադրական կապիտալ արժեք։ Եվ ահա այս ընկերության 100% բաժնեմասը ընդամենը 1000 դրամով օտարվում է Տիգրան Կարապետյանին։ Պայմանագրում վերապահում է կատարվում, որ եթե Տիգրան Կարապետյանը կորոշի ընկերությունը վաճառել երրորդ անձի, այսինքն ընկերության բաժնեմասը օտարել երրորդ անձի, ապա ընկերության այդ բաժնեմասի օտարումից գոյացած ողջ հասույթը պետք է ուղի բացառապես բարեգործական նպատակների, ընդ որում բարեգործական նպատակների օգտագործումը պետք է կատարվի այն կազմակերպության նկատմամբ, որին մատնացույց կանային իրական նվիրատու հանցմանները, եւ պետք է բարեգործությունը անպայման ձևակերպել նրանց առունից կատարված։ Ահա այս պայմաններում ես ինչպես նշեցի, երբ հայտնի են երկու գործարքի կողմերը, գործարքը ձևակերպվում է միջնորդավորված եղանակով Տիգրան Կարապետյանի միջոցով։ Տեսեք, մի քանի անգամ դուք էլ լսած կլինեք, որ Վարդան Օսկանյանը հավաստիացրել է, որ հանցման այդ գումարները տրամադրել է իրեն եւ ինքը դրանք տնորինելու լի իրավունք է ունեցել։ Այդպես է եղել, հասմանը տրամադրել է Վարդան Օսկանյանին այդ գումարները եւ ինքը իր ցանկությամբ կարող էր տնորինել նրանք, թե ոչ։ Ուրեմն նախաքնության տրամադրության տակ են գտնվում հասմանների հասմանների կողմից լիազորված Անստրոյ Քելլերի անունից ուղարկված երկու էլեկտրոնային նամակները, որոնցից առաջինով Տիգրան Կարապետյանը 1.427.000 ԱՄՆ դոլարը փոխանցել է Վարդան Օսկանյանի անձնական հաշվի համարի վրա։ Նամակի բովանդակությունը հետևյալն է, որ Տրոյ Քելլերը հանձնարարում է Տիգրան Կարապետյանին 1.427.000 դոլարը փոխանցել Civitas հիմնադրամին, հիմնադրամի հոգաբարձությունների խորհրդի նախագահ, հիմնադրամի հիմնադիր Վարդան Օսկանյանի միջոցով։ Սա հիմք է հանդիսանում, որ գումարը հանձնվի Վարդան Օսկանյանին։ Երկրորդ նամակի բովանդակությունը, նշեմ նախ, որ նամակը Վարդան Օսկանյանը փոխանցել էր ազգային ժողովի պատգամավորներին եւ դրանից հետո նոր այդ նամակը հայտնվեց քննության տրամադրության տակ եւ քննության առարկա դարձավ։ Ըստ այդ նամակի բովանդակության, հասպանները եւս մեկ անգամ հաստատում են, որ գումարը նախատեսված է եղել Civitas հիմնադրամի համար եւ գումարը պետք է օգտագործվեր բացառապես բարեգործական նպատակներով։ Միայն այստեղ հիմնավորում է բերվում, որ Վարդան Օսկանյանը իրավունք է ունեցել այս ժամանակահատվածում, խոսքը գնում է այս 1.5 տարիների ընթացքում, գումարը ստանալուց եւ միջև նախաքնության սկսումը, իրավունք է ունեցել գումարը պահել իր հաշվեհամարի վրա իր հայեցողությամբ, երբ կորոշի տանել հիմնադրամ։ Երկու նամակների բովանդակությունից էլ ակներև է, որ հանցմանները որևէ կերպ չեն լիազորել Վարդան Օսկանյանին գումարները ծախսել անձնական կարիքների համար։ Եվ ես կարծում եմ, եթե գումարը նախատեսված է բարեգործական նպատակների համար,
չէր կարող ուղղակիորեն նման լիազորություն տրվել քաղաքացուն, որ նա կարողանա իրավասու լինել այդ գումարները ծախսել անձնական նպատակների համար։ Ես կուզենայի մի փոքր հանգամանքի վրա էլ ձեր ուշադրությունը հրավիրել։ Մեր դիրքորոշմամբ ամերիկյան կողմի լիազորությունները որպես սեփականատիրոջ այս գումարի նկատմամբ ավարտվել է այն պահից սկսած, երբ նրանք կամարտահայտությամբ ցանկություն են հայտնել գումարը ուղղել բարեգործական նպատակների, փաստացի արդեն հանձնված է եղել Վարդան Օսկանյանին, որը ներկայացրել է Civitas հիմնադրամը։ Ընդ որում, ես ձեզ ասեմ, որ բոլոր հիշատակված նամակների օրինակները փոխանցվել են նաև Civitas հիմնադրամի տնօրեն Սալփի Ղազարյանին, եւ Civitas հիմնադրամի տնօրենը շնորհակալություն է հայտնել հանձնաններին ստացված գումարը նվիրաբերելու համար։ Ահա այս պայմաններում մենք կարծում ենք, որ Civitas հիմնադրամի հատկացված գումարի նկատմամբ արդեն պետք է կիրառվեին Հայաստանի Հանրապետության օրենսդրության պահանջները, այսինքն պետք է հիմնադրամը հիմնադրամների մասին օրենքի համաձայն եւ նույն հիմնադրամի կանոնադրության համաձայն մուտքագրվեին հիմնադրամի բյուջե, արտացոլվեին հիմնադրամի հաշվապահական փաստաթղթերով եւ տնօրենվեին օրենքով սահմանված կարգով։ Դուք ասացիք, նախաքնությունը ամենաակտիվ փուլում է։ Ինչ է սպասում այդ փուլից, կարելի է դատել արդեն, ինչ է սպասում Վարդան Օսկանյանի։ Վարդան Օսկանյանի վերաբերյալ ես չի ուզենա այդպես որակում տալ, որ գործը քննում է Վարդան Օսկանյանի վերաբերյալ, որտեղ գործը քննվում է դեպքով։ Իս դեպքի մասին ես արդեն ասացի։ Վարդան Օսկանյանը քրեական գործով ներգրավված է որպես մեղադրյալ այս պայդրությամբ։ Մենք ունենք քրեայրավական գնահատական տալու խնդիր Տիգրան Կարապետյանի գործողությունների մասով։ Այս մենք շարունակելու ենք մեր հարցաքննությունները, ստանալու ենք բանկային շարժի ամբողջ պատկերը, կատարելու ենք դրանից բխող այլ քննչական գործողություններ, այնուհետև իմի կբերենք մեր ունեցածը, կգնահատենք մեր ապացույցները եւ կորոշենք մեր քրեական գործի վերջնական ընթացքը։ Սա արդեն կկատարվի նախաքննության վերջնական փուլում, երբ բավարար ապացույցներ կունենանք մեր ունեցածը իմի բերելու եւ գնահատելու համար։ Շնորհակալություն։ Դուք դիտում եք հարցազրույցի հերթական թողարկումը, իմ զրուցակիցն այսօր ազգային անվտանգության ծառայության քնչական վարչության պետի տեղակալ Վարդան Օսկանյանի գործով քնչական խմբի ղեկավար Միքայել Համբարձումյանն է։ Հաջողություն։